Համագումարի ժամանակ որպես ֆոն ընտրված էր Արարատ լեռը։ Ձեր գործընկերները հայտարարում էին իրենց խոսքում, որ Արցախի ազատագրման մասին։ Հարցս այն մասին չէ, թե արդյոք որքանով է սա հնարավոր։ Ես հարցնում եմ, սա վտանգավոր հայտարարություններ չեն, հաշվի առնելով, որ Հայաստանը ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, Արցախը ներառել։ Նախագահի մակարդակով ու ծրագրում էլ կա, կլինի ու կա ու անդադ խոսվել է Արցախի ժողովրդի վերադարձի իրավունքի մասին։ Այդ ժողովրդի իրավունք ունի վերադառնալու։ Դա միջազգային իրավունքի նորմ է։ Իսկ Արարատը, գիտեք, երբ որ հասնենք այնտեղ, երբ որ Արարատը Արարատի ֆոն ունենալուց, Արարատին մեջքը թիկունքը դեմ անելուց սկսենք վատ զգալ, ուրեմն դա արդեն վերջի կետն է։ Իսկ նույն սահմանադրությամբ արդեն կամաց, այսինքն բոլորը հասկանում են, հաջորդ պահանջը վերաբերելու է Արարատին, հետո գուցե երեխաների անուններին վերաբերի ու տենց շարունակ։ Այսինքն շատ հպարտ եմ, որ մենք Արարատի ֆոնն ենք սկսել մեր նախընտրական ծրագիրը։ Արցախի ժողովուրդը իհարկե վերադարձի իրավունք ունի, այդ իրավունքը հետապնդելը ամենևին պատերազմի կամ պատերազմ սանձազերծելու մասին չի խոսում։